Իմ երեկվա ուղիղ եթերը Կրեմլի ծրագրի մասին մեկ օրվա ընթացքում Facebook-ում և YouTube-ում հավաքեց 110,000 դիտում։ Ես որոշում եմ ընդունել ավելի մանրամասն ներկայացնել Ռուսաստանի ծրագիրը, սակայն նախ ուզում եմ պատմել, թե ինչ է իրենից ներկայացնում Ռուսաստանի հայ համայնքը, որպեսզի դուք ավելի լավ պատկերացնեք վտանգի աստիճանը։ Այսպիսով, պաշտոնապես 2025 թվականի դրությամբ Ռուսաստանում գրանցված է ուղիղ 985 մարդ։ Այս տվյալները ես ստացել եմ իմ աղբյուրների միջոցով։ Ոչ պաշտոնապես Ռուսաստանում ապրում է 2-ից 3 միլիոն հայ։ Հայերի ամենամեծ թվով բնակությունը գրանցված է Կրասնոդարի երկրամասում, Ստավրոպոլի երկրամասում, Ռոստովի մարզում, Մոսկվայում և Մոսկվայի մարզում։ Ռուսաստանի հայերը բաժանվում են երկու խմբի։ Առաջին խումբը օլիգարխներ, համայնքների ղեկավարներ, Գարեգինի մաֆիայի քահանաներ, սար և քրեական աշխարհը։ Երկրորդ խումբը տարբեր մասնագիտությունների պարզ աշխատավոր ժողովուրդը։ Ռուսաստանի իշխանությունների վերահսկողության տակ են գտնվում հետևյալ անձինք և կառույցները. ՌԴ ԱԴՑ-ի կողմից ստեղծված սար կազմակերպությունը, իր բաժանմունքներով ամբողջ երկրում, կատարում են հանցագործություններ, հավատարմության դիմաց, Եզրասը և բոլոր քահանաները, կատարում են հանցագործություններ, հավատարմության դիմաց, խոշոր գործարարները, կատարում են հանցագործություններ, հավատարմության դիմաց, համայնքների ղեկավարները, հարստանում են, կատարելով հանցագործություններ հավատարմության դիմաց, քրեական աշխարհը, կատարում է հանցագործություններ, հավատարմության դիմաց։ Գիտեք, թե ինչու է Ռուսաստանը աչք փակում այս բոլոր հանցագործությունների վրա, որպեսզի կուտակվի այնքան կոմպրոմատ, որ բոլոր հարստացած հայերին դարձնի պատանդ այդ հանցագործությունների միջոցով։ Այժմ նրանք պարտավոր են օգնել կազմակերպել հեռաշրջում Հայաստանում։ Ռուսաստանը 85,000 հայերի տեղափոխման համար ՍԱՐՄ-ՊԱՊՌՏ-ում հատկացրել է $50 միլիոն, ևս 50 միլիոն կհատկացվի մարտ ամսին։ Բացի այդ, գումարներ կհատկացնեն նաև Ռուսաստանի հայերը համայնքների բյուջեներից և օլիգարխների միջոցներից։ Հայաստանի տարածքում Ռուսաստանը նաև վարում է լայնածավալ հիբրիդային պատերազմ։ Բյուջեն ձևավորվում է հետևյալ կերպ. Հայաստանի տարածքում գործող բոլոր ռուսական ընկերությունները ունեն սև դրամարկղ, և ամեն ամիս այդ սև դրամարկղի գումարները փոխանցվում են Հայաստանում Ռուսաստանի դեսպանատուն, գումարների համար պատասխանատու առանձին անձի։ Սև դրամարկղերից հավաքված գումարները բաժանվում են երկու մասի։ Մի մասը ուղարկվում է Մոսկվա, պաշտոնյաներին, մյուս մասը բաժանվում է Հայաստանում գտնվող հայերին, որոնք վարում են տեղեկատվական պատերազմ Հայաստանի դեմ։ Դրանք են հեռուստաալիքներ, կայքեր, բլոգերներ, թռուցիկներ, միջոցառումներ, նվերներ, ՏԿ Թելեգրամ, ալիքներ, տեսանյութեր և բրոշյուրներ, նաև հարկ եղած դեպքում միտինգի կազմակերպում ՀՀ պետականության դեմ։ Ֆինանսավորվում են նաև սադրանքները, նկարահանումների համար ներգրավում են արտիստներ և կատարում այլ գործողություններ։ Այս ամենը ուսումնասիրելուց հետո պարզ է դառնում, որ Ռուսաստանը Հայաստանի դեմ պայքարում է հայերի փողերով և հայերի ձեռքերով։ Սա պետք է իմանալ։ Հոդվածի երկրորդ մասը կարդացեք վաղը։ Շատ գաղտնի տեղեկություններ կլինեն։ Այսքան այս վերջի 20 տարին Ռուսաստանը իր աչքերը փակել է բոլոր հանցագործությունների վրա, որը եղել է հայերի կողմից Ռուսաստանում, մեկ պատճառով, որ այս դրությամբ օգտագործի այդ հայերին Հայաստանի Հանրապետության դեմ եւ Հայաստանի ընդհանրապես դեմ։ Եվ կա ինֆո, երևի դուք իմանում եք, որ Խաչատուրյան քույրիկները, 3 քույրը, ում գործը փակել են, նորից այդ գործը բացել են, դա հենց նես չի եղել վերջի 2 օր, այսինքն Ռուսաստանի քննչական կոմիտեն նորից բացել է այդ գործը, նորից քննում է այդ գործը, եւ բոլոր մարդիկ, ովքեր ցուցակներ են կազմում եւ ուղարկելու են ստեղ հայկական անձնագրով քաղաքացիներ Ռուսաստանից ուղարկելու են Հայաստան, բոլորին զգուշացրել են, որ բոլոր այն հայերը, ովքեր ունեն ունեցվածք, կոնկրետ բիզնեսմեններ, համայնքապետեր, ովքեր պետք է այդ ցուցակները կազմեն ու ուղարկեն ստեղ մարդիկ, ովքեր չուղարկեն այդ քանակը Հայաստան ընտրությունների մեջ մասնակցելու համար, բոլորը ձերբակալվելու են եւ բոլորի ունեցվածքը Ռուսաստանը կբերցնի։ Սա նորից եմ կրկնում, луч инфоя 100%, это 100% информация, она конфиденциальна, но она 100%, да, и это не шутки. То есть те армяне, которые
не вышлют те списки, которые им дали в том количестве на выборы в Армении, они потеряют имущество и будут арестованы, потому что քանի որ մեծ մասանք մեր համայնքապետերը իրանք ահագին քաքեր են կերել եւ Ռուսաստանը դրա մասին իմանում է։ Այն սցենարը, որը Ռուսաստանը օգտագործել է ադրբեջանցիների հետ, ձերբակալու, դուք գիտեք, չէ ինչքան մարդ է բռնել, ծեծել, սպանել, հա, նույն սցենարը ինքը օգտագործելու է բոլոր այն հայերի հետ, ովքեր իրանց ցուցակների մեջ են որպես հանցագործ եւ ահագին աչքերը փակել է Ռուսաստանը եւ այն խախտումների վրա, որը եղել է հարկայինի գծով, սպանությունների վրա եւ հիշեցնեմ մեր բոլոր հետևորդներին, հիշեցնեմ, որ վերջի 26 տարին 2000 թվից մինչեւ 2026 թիվը մեր հայերը Ռուսաստանում մոտավորապես 800 հայ են սպանել տարբեր շրջաններում, տարբեր քաղաքներում 800, լսեք ուշադիր, 800 հայ են սպանել մեր հայերը։ Գումարներ են տվել դագեստանցիներին, չեչեններին եւ խնդրել են ինչ որ բիզնեսմեն, ստրան, դրան սպանել։ Այդ գործերով Ռուսաստանի ոստիկանությունը ունի ինֆո եւ քնչականը, ովքեր են եղել հետևկայնած եւ այդ մարդիկ, ովքեր հիմա համայնքապետեր են կամ աշխատում են տարբեր կազմակերպություններում, ինձ իրանցից պահանջվում է հունիսի 7-ին կազմակերպել ավտոբուսներով եւ через самолет людей доставить в Ереван. Еще раз даю информацию, что ФСБ России и Кремль дали жесткое указание 85 тысяч армян России с армянскими паспортами привезти в Армению. Значит, по нашим данным, калужские армяне 80% будут перебрасываться на самолетах прямо из Калуги, по нашим данным. 20% это автобусы. То есть 80% իրանց ցուցակի ինքնաթիռով պետք է գան, 20% ավտոբուսներով հենց հիմա Կալուգայի հայերը սկսել են կազմել այդ ցուցակները։ Ինձ համար շատ կարևոր է Կալուգայի հայերը ստեղծեն կեղծ էջեր, կեղծ էջից ինձ գրեք ազգանուն անունները ովքեր են ձեզ հավաքում, ովքեր են այդ մարդիկ, շուկայում են, կազմակերպությունա, ովքեր են այդ մարդիկ, ովքեր ձեզ հավաքում են, ինչ ձև են հակում, գրեք ինձ ու հետո ջնջեք ձեր էջը։ Ու ինձ համար այդ ինֆոն հիմա շատ կարևոր է, շատ բոլորիս համար, քանի որ վտանգը շատ մեծ է, գիտեք, երբ դուք ասում եք ԱԱԾ-ն մեզ կօգնի, քննչական կոմիտեն մեզ օգնի, դա այդքան էլ տենց չի։ Այո, աշխատում է ԱԱԾ-ն, բայց պետք չի հույսը պահել ԱԱԾ-ի վրա։ Դա սխալ ճանապարհ է։ Եթե մենք ձեզ հետ միասին նստեք դիվանին եւ ասեք ոչինչ, Փաշինյանը կլուծի այդ հարցը, ոչինչ, ԱԱԾ-ն կլուծի այդ հարցը, դա սխալ մտածողություն է, սխալ ճանապարհ է եւ այդ սխալ ճանապարհը ընտրելով մենք վտանգի տակ ենք դնում բոլորիս։ Եթե ինչ որ մարդիկ ունենք, կոնկրետ մարդիկ, ովքեր աջակցում են վարչապետին կամ ընդհանրապես Հայաստանին եւ ասում են, չէ, Հայաստանը ուժեղ է, կհետևեն, նենց կանեն, որ այդ խնդիրները դուրս չգա, բայց իրականությունը այն է, որ իրավիճակը ավելի բարդ է, ավելի վտանգավոր, քան թե դուք պատկերացնում եք։ Ես չեմ հարգում այն մարդկանց, ովքեր դիվանին նստած ասում են ամեն ինչ լավ է լինելու, ախպեր ջան, հանգիստ մնա, չէ, դա տենց չի։ Այն մարդը, ով հույս է պահում, որ այ Աստված կօգնի, ոչինչ, Ռուսաստանը չի կարա մեզ ոչ մի բան անի, այն մարդիկ, ովքեր այդ ձևի մտածողություն ունեն, դրանք մեր թշնամիներն են։ Այն մարդիկ, ովքեր զգուշ են, եւ այն մարդիկ, ովքեր օրվա 24 ժամը մտածում են, ինչ վտանգ կարող է լինի եւ ոնց մենք անենք, որ այդ վտանգը, հա, չլինի, դրանք հաղթելու են։ Ես այս վերջի օրը շատ եմ մտածել դրա մասին, իսկապես վտանգը շատ մեծ է։
դիմում եմ բոլորիդ, մանավանդ Ռուսաստանի հայերին, այդ ինֆոն Սոչիից, Կրասնոդարից, ոնց դուք այսօր ինձ ուղարկում եք, նույն ձևի խնդրում եմ այդ ինֆոն ինձ ուղարկեք, ինձ ազգանունները պետք, անունները պետք, ովքեր են հավաքում, ինչ գումարներ են տալիս եւ այլն։ Կալչուգին արդեն սկսել է, արդեն դուք կարաք ինձ այդ ինֆոն ուղարկեք, նաեւ ես գիտեմ, որ Կրասնոդարսկի края նույն ձևի это Пятигорск, это Ставрополь, это Сочи, да, где этот процесс начался. И без ваших сообщений я не справлюсь, потому что у меня очень много людей, которые мне дают информацию, но этого недостаточно. И сейчас мне нужна помощь простых людей. Вы создаете левую анкету в Фейсбуке, просто пишите какую-то левую фамилию, имя, даете мне информацию, потом удаляете свою страницу. Это все, что необходимо сделать. Это крайне важно. Это важно для всех нас. Теперь давайте я объясню нашим подписчикам, ինչա պլանավորում Ռուսաստանը։ Այսինքն ինչա պլանավորում, որպեսզի ստեղծի շատ վատ իրավիճակ։ Амен на всех отраслях, во всех пунктах уже началась работа против премьер-министра Армении. Հենց հիմա մեղրից ինֆո է գալիս, այսօր եմ ես ստացել այդ ինֆոն եւ տեղափոխել եմ առանձին մարդկանց, որ մեղրի այդ սահմանի վրա, հայ-իրանական սահմանի վրա աշխատում են հայերը եւ ռուսները, հա, ովքեր սահմանի վրա են կանած։ Ու ռուսները առավոտից երեկոյան մեղրի տղերքին ասում են, եթե դուք ձեր ձայնը տակ Նիկոլին, ուրեմն մեզ ռուսներին այստեղից կհանեն, ձեզ են հանելու, ստեղ ամերիկոսներն են լինելու, ես будут ամերիկանцы, առավոտից երեկոյան վախեցնում են այդ հայերին, ասում են, եթե դուք ձայնը տակ վարչապետին, մեզ հանելու են ռուսներին, ձեզ են հանելու գործից, դուք մնալու եք առած գործ, ու ստեղ ամերиканցիք են կայնելու։ Элементарно, я говорю, элементарно. Казалось бы, это пустяк. Теперь, что касается России. Այն ինչ ես ասեցի նորից եմ կրկնում, ովքեր նոր են միացել մեր եթերին, որ 85000 հայ Facebook հրամանով պետքա բերեն Հայաստան հայկական անձնագրով։ Եթե կոնկրետ այսօր ես ստանում եմ Մոսկվայից ինֆո, որ հայկական շուկայում ստեղծում են ցուցակ, այն մարդիկ, ովքեր հրաժարվելու են եւ չեն գալու Հայաստան իրանց ձայնը տան Տաշիր Սամոյի համար կամ Քոչարյանի համար, իրանք շուկայում չեն աշխատելու։ Հենց այսօրվա որոշումն է, որը իմանալու են բոլոր աշխատակիցները, Մոսկվայի շուկայի աշխատակիցները, դա։ Այն մարդիկ, ովքեր ստանան տոմսը կամ ստանան հնարավորություն եւ չգան ցուցակով, հա, իրանք գործից հանվելու են, հասարակ մարդիկ։ Այն բիզնեսմենները, այն համայնքապետերը, ովքեր այդ ցուցակը չապահովեն ու չբերեն այդ քանակը Հայաստան, իրանց ունեցվածքը Ռուսաստանը հրամանա տալիս վերցնեն ու իրանց ձերբակալեն։ Ձերբակալելուց հետո, после ареста, да, уже обратного пути не будет у них. То есть армянам России, которые не выполнят приказ Кремля и ФСБ, грозит арест и конфискация имущества. Это последний бой, это самый главный бой. Да, и Россия ставит все, то есть все ставит на этот бой, на это сражение, которое очень опасно. Ինչով է վտանգավոր սա, տեսեք, վտանգավոր է դրանով, որ այս անգամ ոչ մեկ չի կարողանալու սահմանում կայնացնի այդ մարդկանց, քանի որ մեր ցուցակով, որը մենք ստացել ենք, մի մասը ինքնաթիռները գալու են Կալուգայից, մի մասը Սոչիից, մի մասը Մոսկվայից, մի մասը ավտոբուսներ, մի մասը գալու է հունիսի 2-ին, մի մասը գալու է հունիսի 3-ին, մի մասը գալու է հունիսի 4-ին, մի մասը գալու է հունիսի 6-ին։ Հասկանում եք։ То есть ոչ մի ձևի մենք չենք կարող այդ մարդկանց կայնացնել ու թույլ չտանք, ու այդ մարդիկ եթե ունեն հայկական անձնագիր, մենք պարտավոր ենք այդ մարդկանց բաց թողենք եւ իրան գան ձայն տան։ Ու սա շատ մեծ վտանգ է, բայց ավելի շատ վտանգը դա չի։ Եթե այդ մարդիկ 85000 գալիս են այնտեղից հրամանով ստեղ ձայն են տալիս, եթե դաժա իրանց ձայներն էլ թույլ չտա, որ հաղթեն
Փաշինյանին, Ռուսաստանը պատրաստ է անցնի պրովոկացիաներին։ Ինչ է անելու Ռուսաստանը իմ ինֆոյով։ Այն հայերը, ովքեր ունեն եւ հայկական անձնագիր եւ ռուսական անձնագիր, փաստորեն հայկական անձնագրով գալիս են ստեղ ձայն են տալիս, բայց իրանք Ռուսաստանի քաղաքացի են, այսինքն հրաման են տալու տարբեր փողոցներ փակել, տարբեր հրապարակներում հավաքել այդ մարդկանց, պատկերացրեք, եւ այդ մարդիկ կարող է գնան պրովոկացիայի եւ եթե Հայաստանի ոստիկանությունը կամ ԱԱՑ-ն փորձեն ինչ-որ մարդկանց կայնացնեն, ասենց կամ էլ դուք խախտումներ եք անում, Ռուսաստանը պատրաստ է մտնի այդ գործի մեջ եւ ասի, որ իբր իրանց քաղաքացիներին դանակահարում են, բռնում են, սենց են անում, նենց են անում եւ այլն, այլն, այլն։